Pari et miciore, polorannunt vorunc mezige de vin, tima de dri evra duianen. Aijam, mez miatate hurin, apcarian varjaranen. Ayo huri, gilisvi. Ayo harut, gilisem. Ayo, inç pes vor gisei razı, menk apcarian varjaran hasang. Selium gantirner, yev agantirner, vorunc e de vin, mezi banatani tima de dri eço. Այստեղ եւս ուրեմն սերիներ մենք սրույց պիտի ունենանք Գետոնի պատասխանատուն Գերպոլին հետ։ Գերպոլը միջով վերացանը վերջացնում ենք մտնենք սենյակ, ցույց տանք մեր ագենտներուն, թե ինչպես կընթանան աշխատանքները։ Մենք քիչ առաջ կխոսեինք դարբեր պատասխանատուների շրջանի այս բարակային այս Գետրոնի մեջ, երբ բոլորն ալիչոր փոխանցեցին նորեն մանդուկներու խնդիր եղած է, իրենց արդոնակները չեն հասած։ Հետևաբար այդ իմաստով հարց եղած է։ Բոնժուրի Աթիկոնաֆը։ Բարև, ինչ եք։ Ավասիկ Սենյակը Աբխարյան վարժարանի մեջ սրելիներ եւ մենք պիտի զրույց ունենանք անշուշտ մեր ներկայացուցիչներն հետ։ Բարև, ինչ եք։ Ինչ եք ցանան աշխատանքները։ Շատ լավ, շատ եզասա, շատ լավ, շատ լավ։ Քանի սնդուկ եք ապարունի փոս, քանի սնդուկ կա։ 100%-ներս։ Այո։ Ճիշտ չեմ ասել, բայց բավարար դեկել։ Այո։ Իսկ վարգոներու TV ինչ ես է։ Ինչ եմ իմա տնասունին փոքի։ Շատ, ասես Սենյակի բարակ։ Ասես Սենյակի բարակ։ Դժվարություններ մեղուցում։ Ոչ մեկ դժվարություն դրակը մեծի կողնեն, ոչ մեկ արկեր։ Շատ լավ, ասկե դիտ կանաս։ Հաճողություն, հաճողություն։ Միշարունակենք Սելներ Ահավասիկ ցույց կտանք ցեզի Սենյակ ու որ աշխատանքը ընդհանուր կկատարվի եւ կվերագույնը այստեղ է որ գնա։ Մենք խոսենք Շրջանի պատասխանատուն Գերպոլին հետ, որպես մեզ դերեգություններ դա թե ինչպես կընթանա աշխատանքները այս շրջանի բարակային։ Եթե դակավին արիթը չի ունեցած Սելիներ եւ այս շրջանի մեջ նեք Եվ պետք է քվեարգեք անպայման, որ պետք է միանալ երթակ աշխարհային ծեր ապուտները, որովհետեւ պետք է գործությունները ստանալով քվեարգեք։ Բարև ընկերքոր։ Բարև, ինչպես եք։ Մերսի նման ձեզի։ Այո։ Շատ լավ։ Ինչպես են, այո, ինչպես են ցած գայսը։ Շատ ավոր էր։ Ընդհանրապես շատ ավոր։ Այսինքն հայություն շատ։ TV մասով եթե ունի խոսինք։ TV մասին մաբուլի։ Ընդունել։ Բավական, շատ շատ։ Սնդուկներու մասին ասեք, քանի սնդուկ կա։ Դասը սնդուկ կովս։ Ո՞ս դասը սնդուկ է։ Եվ ընթացքը արաբոդյան գանուխ ժամերեն։ Շատ չի դա, ամեն մարդ ներկա էր եւ ամեն բավական ակբալ եղավ։ Իմանդուկներու հարցը դու գալու ունեցաք մի դժվարություն։ Դժվարություն է պերմանդուկներուն։ Այո։ Այո։ Ունեցաք, չէ՞, դժվարություններ բավական։ Այո։ Բայց գրծակնուց էլ այդ հարցը։ Անշուշտ, բայց բոլոր սենյակներն ունի քիմը։ Բարձրացած եք ասպանը։ Գիտի՞ բադային։ Այո։ Ամենը կդրա բադը։ Շատ, հաջողություն վարկեն դեր։ Վարկեն դեր։ Այսպես Սելիներ Աբխարյան վարժարանեն մենք ներկայացուցիչ այստեղի ընդհանուր իրավիճակը եւ մենք հիմա ստուդիո գծարվում աշխիշ պիտի ուղին այս շրջաններ եւս։ Մեր ոչ Սելիներ անպայման փոխալ ձեր դուներեն իջնեք, ձեր հանգիստ ըրիկ ճաշեցիք։ Եթե խնդրենք Պորտուգալ իջնեք եւ ծեր մասնակցությունը բերեք այսօրվա ընդրություններով կարևոր ընդրություններով սելներ, որովհետեւ միան անցնական չեն, եկ միշտ կսենք, չէ, անցնական չեն այս ընդրությունը մեր հավաքական շահերուն համար է, Լիբանանի հայության համար է եւ Սպիրկի շահերուն համար է։ Ամենց որ իջեք ծեր դուներեն, տածեք ծեր ագուկները, կվերգեցեք հայ ժողովրդի հուսակության, հայ ապրանքի տաշացության։ Արուտ։ Այո հուրի։ Այո հուրի, շնորհակալ ենք։ Ետք դարձյալ բիլի վերատարնանք և ներգայացնենք նորությունները։